Նախագահ Վալյուր Արգելի պան նախագահ, արգելի պատգամավորներ, դիվանագիտական ծառայության մասին օրենքում փոփոխություններ վերացումներ կատարելու մասին օրենքի նախագծի ընդունումը պայմանավորված է արտաքին գործերի նախարարության գործունեության շարունակականության ապահովման, արդյունավետության բարձրացման, սահմանադրությամբ ամրագրված օրենքները լիազորող նորմերով ապահովելու, ինչպես նաև հանրային ծառայության վերաբերյալ օրենսդրության հետ ներնաշտակեցնելու անհրաժեշտությամբ։ Պետական կառավարման համակարգի միասնականությունը ապահովելու նպատակով առաջարկում է ՀԳՆ դիվանագիտական ծառայության պաշտոն համարվող գլխավոր քարտուղարի պաշտոնը դարձնել քաղաքացիական ծառայության պաշտոն, նշվածն իրականացնելու համար օրենքի Հայաստանի Հանրության արտաքին գործերի նախարարության գլխավոր քարտուղարին վերաբերող 9-րդ հոդվածում առերեշտ է ամրագրել, որ ՀԳՆ գլխավոր քարտուղարի պաշտոնը քաղաքացիական ծառայության պաշտոնն է, իսկ գլխավոր քարտուղարի որպես դիվանագիտական ծառայության նշանակման վերաբերող նույն հոդվածի 2-րդ և 3-րդ մասերն ուժը կորցրած ճանաչել, քանի որ քաղաքացիական ծառայության մասին օրենքով նախատեսված մարմինների գլխավոր քարտուղարների նշանակման և գործունեության առնչվող հարաբերությունները կարգավորվող նորմերն օրենքի ուժի մեջ մտնելուց հետո տարածելի կլինեն նաև արտաքին գործերի նախարարության գլխավոր քարտուղարի պաշտոնը զբաղեցնող անձի նկատմամբ։ Քանի որ 2018 թվականի սահմանադրական փոփոխություններից հետո սահմանադրության և օրենքների իման վրա և դրանց իրականացումն ապահովելու նպատակով սահմանադրությամբ նախատեսած մարմինները կարող են օրենքով լիազորվել ընդունելու ենթաօրենսդրական նորմատիվ իրավական ակտեր, անհրաժեշտություն է առաջացել օտարերկրապետություններում ՀՀ դիվանագիտական ծառայության մարմնից գործող կցորդների և ներկայացուցիչների վարչապետի կողմից նշանակման, ազատման, հաստիկների ստեղծման լիազորությունը սահմանել օրենքով, լրացումներ կատարելով օրենքի 10-րդ օտարերկրապետություններում Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ծառայության մարմինները հոդվածում։ Ներկայումս օրենքում համապատասխան լիազորող նորմի բացակայության պատճառով արկախված են մի շարք ռազմական և առևտրական կցորդների նշանակումներ, և վերջիններս գործունեության հետ կապված հարաբերությունները կարգավորում են համապատասխան կանոնադրություններով։ Հոդվածը լրացվում է նաև նոր մասով, համաձայն որի պաշտպանության հարցերով ռազմական կցորդները կարող են ունենալ տեղակալներ և օգնականներ։ Հաջորդ լրացումը վերաբերում է դիվանագիտական ծառայության մասին օրենքի 32-րդ հոդված 3-րդ մասին, համաձայն որի վարչապետի աշխատակազմից և պետական կառավարման համակարգի մարմիններից համապատասխան ծառայողներ կարող են գործուղվել ԱԳՆ, արտաքին գործերի նախարարության և նշված մարմինների միջև պայմանավորության դեպքում։ Այս դրույթի գործնական կիրառման արդյունքում առաջացել է հոդվածում լրացում կատարելու անհրաժեշտություն և կարգավորման առարկայի ընդլայնման անհրաժեշտություն։ Բացառիկ դեպքերում պետական անվտանգության, քաղաքացիների իրավունքների, ազատությունների և անվտանգության պաշտպանության նպատակով նախարարության համակարգ գործուղել նաև այլ պետական մարմինների համապատասխան ծառայության պաշտոն զբաղեցնող ծառայողների։ Հաշվի առնելով նախարարությունում դիվանագիտական ցածր օղակի և միջին օղակի ծառայողների քանակական տարբերությունը, օրենքի 22-րդ հոդվածի 4-րդ և 5-րդ մասերում կատարվում է լրացում, համաձայն որի բացառիկ դեպքերում ծառայության մեջ ունեցած լուրջ հաջողությունների և անբասիր աշխատանքի համար մրցունթային ատեստավորող հանձնաժողովի երձրակայության հիման վրա դիվանագետին կարող է շնորվել արտահերթ մինչև 2 և ավելի բարձր դիվանագիտական աստիճան ծառայության ընթացքում ոչ ավելի քան 2 անգամ։ Այս գործիքակազմի արկայությունը հնարություն կտա դիվանագետներին դիվանագիտական ծառայության ընթացքում ունենալու առաջխաղացում, նախարարության համակարգը կհամալրվի միջին օղակի պաշտոններ զբաղեցնող դիվանագետներով։ Նախագծով օրենքում կատարվել են նաև որոշակի տեխնիկական բնույթի փոփոխություններ, իսկ որոշ կարգավորումներ համապատասխանեցվել են հանրային ծառայության մասին օրենսդրությամբ սահմանված դրույթներին։ Շնորհակալություն։